րոպե։ Բազան ոչ մի ասելիք չունեք։ Եպիսկոպոսաց ժողովը։ Ժողովը ավարտվել է։ Դուք մասնակցում էիք եպիսկոպոսաց ժողովին։ Ամեն դեպքում մենք էլ ձեր հոտի հետևորդն ենք, այսպես ասած, այսպես արհամարել կարելի է սրբազան։ Պարոն Սրբազան, ասում են, որ դուք բավական դոմինանտ դեր ու ազդեցություն ունեք ընդհանուր առմամբ եպիսկոպոսաց դասի մեջ, եւ այնպես չի, որ դուք պասիվներից եք։ Այդ դեպքում խոսեք մի անգամ։ Մարդիկ ի դեպ ձեզ նաև չգիտեն, շատերը ձեզ չեն ճանաչում։ Դուք մեր հոգևոր իշխանության ներկայացուցիչ եք։ Հստակեցեք ձեր դիքորոշումը։ Դուք պահում եք, որ ինչ-որ տեսանյութի համար կասեցրին իշխանության լիազորությունները, եւ եթե այս տեսանյութերը դառնում են վարկած, վախ չկա, որ ամբողջ եպիսկոպոսաց դասի վրա կարող են այդպես տեսանյութեր լինել։ Արժե՞ տրվել այդպիսի սադրանքների։ Սրբազան, ձեր դիրքորոշումը երբ կհստակեցնեք։ Սրբազան հայր,